Ega, Աստծո ժողովուրդը Տերոջը դունը, Աստծո օրհնությունը Քրիստոս Հիսուսի շնորհքով բոլորիս հետ լինի այսօր էլ։ Տեր Հիսուս Քրիստոս երկինքի թագավորության արակների մասին խոսելուց հետո իր խոսքերը հետևյալ ձևով ամբողջացրեց, թե ամեն դպիր, որ երկինքի արքայությանը աշակերտյալ է, նման է դանուդեր մարդու, որ իր գանձեն հին և նոր բաներ գհանե։ Սրա մասին խոսել էինք մենք, որ հին և նոր բաները, հիները հին գդագարանի դեպքերն էին, նաև անձնավորություններ, ծեսեր, հաստատություններ, սրանք բոլորը իրենց մեջ խորհուրդ են ներկայացնում, որոնք պիտի հայտնվեին հետագային, նոր գդագարանի ընթացքում։ Եվ եթե մենք կարդանք Եփրացիս 10-րդ գլխի առաջին համարից, օրենքը գալու բարիկների շուկը և ոչ թե այդ բաների բուն գերբարանքը լինելով, օրենքը կամ օրենքի շրջանին եղած բաները, սրանք օրինակներ էին, բուն գերբարանքը չէին։ Բուն գերբարանքը հայտնվեց Հիսուս Քրիստոսով նոր գդագարանի շրջանում։ Եվ մենք խորհրդապատկերների շարքից ձեզի խոսեցինք, ինչ խոսեցինք, Հոբելյան փողի մասին խոսեցինք երկու անգամ, անցյալ առիթով խոսեցի Սամսոնի մասին, և մենք տեսանք, թե Սամսոնի մահը որքան կարևոր էր, որ իր մեջ խորհրդանշում էր Քրիստոսի խաչելությունը, խաչելության խորությունը, կարևորությունը։ Այսօր ես ձեզի պիտի խոսեմ դարձյալ մի ուրիշ խորհրդապատկերի մասին, ասեմ ծիսական մաքրություն, ինչպես եղբայրը գարտած, երինջի մոխիրով եղած ծիսական մաքրությունը իր մեջ պարունակում է Քրիստոսի արյամբ մաքրվելու այդ խորհուրդը։ Ուրեմն նախ մեր սկսելուց առաջ պիտի գարտամ Թվոց կրկի 19-րդ գլխից, որպեսի հերթականությամբ այսպես մենք համեմատենք, թե ինչպես է գրում նոր գդագարանի հետ միասին։ Առաջին գլխից համարից պիտի գարտամ, Թվոց 19 և առաջին համարը։ Եվ դերը խոսեցավ Մովսեսի ու Ահարոնի ասելով. Այս է օրենքին կանոնը, որ դերը պատվիրեց ասելով, խոսե Իսրայելի որդիներուն, որ քեզի կարմիր երինջ մը բերեն անարատ ու ամբից, որուն վրա լուծ դրված չլա, և Եղիազար քահանային պիտի տաք զանիգա, որպեսզի բանակեն դուրս հանե ու իր առջև մորթեն զանիգա, և Եղիազար քահանան իր մատովը անոր արյունեն պիտի առնե ու դեպի ժողովքի խորանին առջևի կողմը 7 անգամ պիտի սրսկի անոր արյունեն, յետքը իր աչկերուն առջև պիտի այրեն երինջը, անոր մորթը ու միսը և անոր արյունը աղբով մեկտեղ պիտի այրեն, և քահանան պիտի առնե եղևին փայտ, զոպա ու գրգնագի գարմիր, և երինջին այրված գրագին մեջ պիտի նետե, և քահանան իր հանդերձները ու իր մարմինը ջրով պիտի լվա ու յետքը բանակը մտնե, և քահանան մինչև իր գուն անմաքուր պիտի լա, և զանիգա այրողը իր հանդերձները ու իր մարմինը ջրով պիտի լվա ու մինչև իր գուն անմաքուր լա, և մաքուր մարդը երինջին մոխիրը պիտի ժողվե ու բանակին դուրսիդին մաքուր դեղմը դնե, և Իսրայելի որդիներուն ժողովքի համար պիտի բահվի մեղած համար մաքրության ջուրը լալու, և երինջին մոխիրը ժողվողը իր անդերսները պիտի լվա ու մինչև իր գուն անմաքուր լա, և ասիգա Իսրայելի որդիներուն,
ու անոնց մեջ բանդղթացող օդարականին համար հավիգենական կանոն պիտի ելնա։ Ուրեմն մոխրաջուրի պատրաստության մասին գարտացվեց այստեղ, ինչպես պիտի գործածեին դա, ինչ բանի համար պիտի գործածեին, շարունակությունն է, ով որ մերած մարտումը մարմինին դպչի, 7 օր ամակուր պիտի ելնա։ Անիգա անոր զինքը պիտի մաքրի, այսինքն մոխրաջուրով պիտի մաքրի իրեն։ Ով որ մերած մարտումը մարմինին դպչի ու ինքը զինքը չմաքրի, դերոշը խորանը կբղձե։ Վրանի մեջ մերնող մարտու համար օրենքը այս է։ Եվ մերնող մարտու վրանը, վրանի մեջ ով որ լինի, այդ վրանի մեջ ինչ աման որ լինի, ով որ դպնա մերածի անգողինին որևէ ամանին, անմաքուր է, մոխրաջրով պիտի մաքրվի ինքը։ Եվ ով որ դպքի դաշտի վրա սրով սպանված իմը, կամ իր մահովը մերած իմը, կամ մարդու ոսկորի, կամ գերեզմանի իմը, 7 օր անմաքուր պիտի լինա։ Եվ անմաքուր եղողի համար, այն մեղած համար այրված երինջի մոխիրեն առնելով, ամանի իմը մեջ վրան գենտանի ջուր դնեն, և մաքուր մարդը պիտի առնե այն ջուրը և վրանի մեջ եղած ամանը, վրանը, անգողինը մերածի պիտի սրսկե, որպեսի մաքուր լինի։ Կամ ով բղձվեց մերելով, վրան պիտի սրսկեն, որպեսի մաքուր լինի։ Դերոջը սրբարանը կբղձե, ով որ չմաքրվի։ Ես համարոտ կարդացի այդ համարները, որպեսի ժամանակ չայնք ավելի։ Ուրեմն դեսնում եք, սա օրենքի համաձայն էր։ Այսպիսի պայմանների մեջ ով կարող է օրենքը պահել։ Մարդը մերավ, թաղող պետք է։ Թաղողները բղձվեցին բոլորը։ Անգողինին դպնողը բղձվեց, ամանչամանին գտնողը բղձվեց։ Դաշտի մեջ մեկը մերածի եթե դպնաս կամ ոսկորի դպնաս, բղձվեց իր։ Պետք է այդ մոխրաջրով դու պետք է որ մաքրվես։ Հիմա այս բոլորը, որ մենք կարդացինք, ասեցինք, այս կանը չեմ ուզում երկարացնել, սրանք իրենց մեջ խորհուրդներ են ներկայացնում, որոնք մեզ ցույց են տալիս Քրիստոսի առյամբ մաքրությունը։ Հիմա տեսնենք, թե ինչ են սրանք։ Նախ և առաջ մեր կարդացած դեղերի որոշ բացատրությունը ասեմ, ասեց, կարմիր երինջ մը բերեն։ Գիտեք, կարմիր երինջը ամեն անգամ չի ջարվում, դիֆիցիտ բան է։ Այնպես որ կարմիր երինջը պիտի բերեին և պիտի մորթեին մոխրաջուրի համար։ Հիմա Հիսուսի համար, եթե երբ որ մենք կարդում ենք, եթե մենք կարդանք Եսայի 63-ը, տեսեք ինչ է գրված այդտեղ։ Ով է ասիգա, որ գուկա յեդովմե, կարմրագույն զգեստով բոսրայե, որ փարավոր հանդերձներով զարդարված է և իր շատ զորությունով բանձրով կքալե։ Ես եմ, պատասխանում է, որ արդարություն կխոսիմ ու փրկելու կարողություն ունիմ։ Այս տողերը ամենը Հիսուսի համար են գրված, երբ որ ինքը համբարձավ։ Ինչու համար քո հանդերձներդ կարմիր են ու քո զգեստներդ հնձանի մեջ կոխողի պես են, հնձանի մեջ միայն ես կոխեցի, ժողովուրդներեն, ինձի հետ մարդը չգար, ու զանոնք իմ բարգությունով կոխեցի, և իմ սրտմտությունով զանոնք ճմլեցի, ու անոնց արյունը իմ զգեստներուս վրա ցատկեց, և բոլոր հանդերձներս ներգեցի։ Մի խոսքով, այս խոսքերը, որ գրված են, Հիսուսին է վերաբերվում, Հիսուս այրուն խաղող գոխողի պես, գիտեք, առաջ ավազան էին սարկում, խաղողը լսնում էին մեջը, կոխում էին, որ գինի դուրս կա։ Ես կոխեցի, ասում է հնձանը, և ժողովուրդները ինձի այդ մարդը չգար, և նրանց արյունը իմ զգեստներուս ցատկեց։ Որտև իմ մեջս, ասում է, վրեժխնդրության օր գար, իմ փրկածներուս տարին հասած էր։ Ուրեմն Աստծո բարգությունը մարդկության վրա էր, աթամի սերունդի վրա էր, որ պիտի ջմլեր, պիտի գոխեր և այլն, բայց չարեց դա,
Աստծո բոլոր բարգուճունը Հիսուսի վրա թափվեց։ Հիսուս խաչի վրա ինքը ջմլվեց, ինքը գողվեց, ինքը տարաբեց եւ իր արյունը թափվեց, որովհետեւ մարդկությունը կարողանա փրկել։ Ուրեմն Կարմիր Երինջը խորհրդանշում է Քրիստոսը։ Այդ Կարմիր Երինջը նաեւ ինչպիսին պիտի լիներ, անարատ պիտի լիներ ու ամբիծ պիտի լիներ։ Այսինքն մեղք պիտի չունենար, արատ պիտի չունենար, աչքը գույր պիտի չլիներ, ոտքը գաղ պիտի չլիներ, դեֆեկտ պիտի չունենար, գադարյալ պիտի լիներ, որովհետև Քրիստոս ինքը գադարյալ էր։ Նա երբեք դե որպես մարդաբրեց, բայց երբեք ինքը մարդկային ցեղին մեղքին հաղորդ չեղավ։ Եվ Եսայա 53-ի մեջ էլ գրված է, որ անիգա մեղք մը գործեց, բայց մեզ համար մեղավոր սեպվեց, որպեսի մեզի սրբի։ Եվ Պետրոս Սարաքյալ ասում է, որպես թե ամբից և անարատ գարիմը, որ աշխարհի սկիզբեն ի վեր հայտնի էր։ Այդ երինջի վրա լուծ դրված պիտի չլար, ասին պիտի չգործածվեր այդ երինջը, լուծ դրված պիտի չլիներ։ Մենք տեսանք, որ Հիսուս երբեք մեղքին հաղորդ չեղավ, ասեցինք, լուծ չդրվեց նրա վրա, մեր վրա լուծ դրվեց, բայց Քրիստոս մեզի այդ լուծից ազատեց։ Գաղադացի 5-ի 1-ի մեջ է գրված, ամուր գեցեք այն ազատությունով, որով Քրիստոս մեզ ազատեց, և ծառայության լուծի տակ մի մտնեք։ Ծառայության լուծը օրենքի լուծն էր։ Հրեաներ 1500 տարի օրենքի լուծի տակ էին և չկարողացան այդ լուծից ազատվել։ Հիմա երբ Քրիստոս եկավ, օրենքը բահելու կամ գադարելու այդ բարդականությունից մեզ ինքը ազատագրեց, այդ լուծի տակից ազատեց։ Եթե մենք փորձում ենք հիմա մեր գործերով արդարանալ, այդ լուծը մեր վրա են գարնում։ Ուրեմն Քրիստոս մեզ ազատության կանչեց։ Հիսուսի վրա լուծ դրված չէր։ Նա երբեք օրենքը բահելու համար չեկավ ինքը Հիսուս։ Հիսուս օրենքը բահելու համար չեկավ, որովհետև օրենքը օրինազանցների համար է։ Հիսուս օրինազանց չէր, նա օրենքը բահելու չեկավ, օրենքը գադարելու եկավ։ Հիսուս եկավ ծիսական օրենքը գադարել, ինչպես երինջը տեսանք, խորհրդանշում էր Հիսուսի զոհվելը։ Ուրեմն Հիսուսի վրա լուծ չկար, ինքը օրենքի տակ չէր, բայց մի լուծ ուներ ինքը հորիստրված, և ինքը ասեց, իմ լուծը սեր վրա արեք, իմ լուծը քաղցրե բերս թեթև։ Մի բեր ուներ դրված, մի լուծ ուներ, մի միշեն ուներ Հիսուս կադարելիք երկրի վրա, մի առաքելություն։ Ինչ էր, մեղավորները պիտի փրկեր, սատանայի գլուխը պիտի ջախջախեր, և հավիտենական մի թագավորություն երկրի վրա պիտի ստեղծեր։ Այս պարտականության տակ էր ինքը, և Հիսուս ասում է, իմ լուծը սեր վրա արեք։ Ուրեմն տեսնում ենք, որ ապաշխարությունը ինչ է, միայն փրկվել չէ, ճշմարտապես Աստծո Քրիստոսի դառնալ է նրան գործակից լինելու համար։ Եվ գիտենք, որ այդ ծաղկազարդի ավանագի համար էլ ասեց, ասեք, որ դերոջը պետք է։ Հիսուս ծաղկազարդի օրը Երուսաղեմ պիտի մտներ, որպեսզի մարգարեությունը կատարվի, մի ավանակ պետք էր իրեն։ Եվ բերին նստավ վրան։ Եթե ավանակը պետք էր, որպեսի առաքելությունը ամբողջանա մարգարեությունը, ինքը հավատարիմ հավատացյալների պետքություն ունի, որպեսի իր գործի մեջը մտնեն, իրեն ծառայեն։ Իսկական ապաշխարությունը դարձա հենց սրա համար է։ Ուրեմն նրա վրա լուծ չգար, բայց ինքը մի առաքելություն ուներ, մենք պետք է որ նրա լուծի տակը մտնենք։ Դարձյալ ասվեց, որ մեր գարտացած տեղերի մասին եմ խոսում։ Բանագեն դուրսը մորթեն։ Բանագեն դուրս պիտի հանեին, և Եղիազար քահանայի աչքերուն առջև պիտի մորթեին։ Ուրիշտեղ գրված է, որ դերոջը աչքերի առջև։ Սրանով հասկանում ենք, որ երբ Հիսուս ինքը խաչի վրա դանջվում էր և հոգին ավանդեց, հայրը այդտեղ էր, նրա աչքերի առջև էր կատարվում։ Եվ մի վարգյան եղավ, որ չկարողացավ Հիսուսին նայել, որովհետև
աշխարի մեղքը իր վրա էր։ Դրա համար Հիսուս ասեց. Էլի էլի լամա սաբակտանի։ Ասված իմ ինչու համար ինձ մորցար։ Ինչու թողեց իր ձեզ։ Ուրեմն մի վարգյան հայրը թեքեց երեսը։ Ուրեմն բանակեն դուրս պիտի մորթվեր այդ երինջը։ Ինչու համար բանակեն դուրս պիտի մորթվեր, որովհետև բանակի մեջը ապստամբություն կար։ Աստծո դեմ դրդուն չկար, դժգոհություն կար, Մովսեսի դեմ դժգոհություն կար։ Այնտեղ մարդկանց մեջ անհավատության չար սիրտ կար, Եգիպտոս դառնալու ապստամբությունը կար։ Մաքուր չէր բանակի մեջը։ Եվ այդ երինջը պետք է որ բանակից դուրս հանեին եւ այնտեղ քահանայվեդի աչքերի առջև մորթեին նրան։ Եբրայեցի 7:26-ը Գարտամ ձեզի 7:26-ը։ Վասնզի մեզի ճիշտ այսպիսի քահանայավետ նգվայլեր, Սուրբ, անմեղ, անարատ, մեղավորներեն զատված ու երկինքեն վեր բարձրացած։ Հիսուս ամեն ուրեք մեղավորները շրջապատում էին իրեն, մեղավորների դուններ մտնում, նրանց հետ հաց էր ուտում, ամեն տեսակ մարդկանց հետ շփվում էր ինքը, բայց ինքը երբեք նրանց հետ կոնտակտ չունեցավ, հարաբերություն չունեցավ, ինչպես որ ասենք անաբադի մեջ մեկը մերելի գտներ կբղձվեր։ Սուրբ, ամեղ, մեղավորներեն զատված։ Եվ նրանք հրյաները ասում էին, սա մեղավորների հետ է ուտում, բայց Հիսուս նրանց հետ ուտելով նրանց հաղոր չէր լինում երբեք։ Հիսուս միշտ էլ մաքուր էր ինքը, ուրեմն իր միջավայրը աղտոտ էր, բայց ինքը մաքուր էր։ Մեղավորներեն զատված, սրա մասին ես վերջում կխոսեմ։ Եվ մաքուր դեղը պիտի մորթեին, արյունը 7 անգամ պիտի սրսկվեր ժողովքի խորանի առջևը։ 7 անգամ գադարելություն է, այսինքն արյան սրսկումը և մեղքերի թողությունը գադարյալ պիտի լիներ։ Այդ մորթված երինջի արյան հիշատակը Աստծո առջև պիտի բարձրանար։ Եբրայեցի 9-րդ գլուխ 9-12 համարը կարդամ։ Քանի որ դագավին առաջին խորանը կգենար, որ օրինակ մներ այն ժամանակին, որ բադարակներ ու զոհեր կմատուցվեին, նրանք խժմդանքի կողմանե չէին կարող գադարյալ անել պաշտոն մատուցանողը, հապա միայն գերագուրներով, խմելիքներով և գերբ-գերբ լվացումներով մարմնավոր արարողություններ էին, մինչև ուղղության ադենը։ Ուրեմն, սրա իսկականը, մենք գադարյալը, Հիսուսի արյան մեջ ենք տեսնում, որը գադարելապես սրբեց բղձյալները։ Երինջը այրեն ամբողջությամբ, պիտի այրեին երինջը, իր գլուխը, ոտքերը, փորոդիկը, մաշկը, ամբողջությամբ, արյունը դանելուց հետո պիտի ամբողջությամբ այրեին։ Հիսուս ամբողջությամբ զոհ եղավ ինքը, 15:9-ը գարտանք, անոր համար իր աշխարհ մտնելու ադեն, ասում է զոհ ու ընձը չուզեցիր դուն, հապա ինձի մարմին մը պատրաստեցիր, ողջագեզներու և մեղքի պատարակներու չհավանեցիր, այն ադեն ասեցի, այ կու կամ ես, կու գամքը դնելու ով աստված։ Ուրեմն զոհ և ուրիշ բաներ պատարակներ չհավանեց աստված, և Հիսուս ասավ, ահա ես կու կամ, կու գամքը դնելու, և ինքը ողջագեզ եղավ ամբողջությամբ։ Երինջը այրողը լվացվի, ով որ երինջը պիտի այրեր, մորթեցին, արյունը դարան սրբարանը սրսկելու, և մեկը այրեց երինջը։ Այդ նշանակում է, որ
ով Հիսուսին խաչահանեց։ Եթե երինջը Հիսուսի զոհներ խորտանշում, ով այրեց։ Այդ մենք կարդում ենք Ղուկաս 23-րդ գլուխը, Ղուկաս 23 եւ 50 համար եթե կարդանք։ Սան երեքի Եհիսունը։ Եվ ահա մեր օջուն 23:47-ը։ Եվ հայրաբեդը եղած բանը դեսնելով Աստծո փառք տվավ ու ասավ. Իրավցնե այս մարդը արդար էր։ Եվ այս տեսարանը դիդելու համար ժողոված բոլոր բազմությունը եղած բաները դեսնելով գուրսկերնու վրա գզառնեին ու ետ կդառնային։ Ուրեմն թե իրենք Հիսուսին խաչեցին եւ թե ասեցին իրավցնե սա Աստծո որդի էր, սա արդար էր։ Մի խոսքով դարձի եկան, մեղայի եկան իրենք։ Եվ ինչպես որ երինջը այրողը ինք իրեն պիտի մաքրեր, ուրեմն դեսնում ենք որ եթե մեղա մեղավոր է, բայց Հիսուսին խոստովանի իր արյան հավատք ունենա, կարող է սրբվել ինքը։ Մաքուր մարդը երինջի մոխիրը պիտի ժողվե։ Հիմա երինջը մորթեցին, մոխիր եղավ, մաքուր մարդը, որ մերելից բղձված չի, այդ մոխիրը պիտի հավաքի։ Մաքուր մարդը երինջի մոխիրը պիտի ժողվե։ Ո՞վ է այդ մաքուր մարդը։ Ո՞վ է այդ մաքուր մարդը, ինչ եք կարծում։ Ղուկաս 23-ի 50-ը կարդանք։ Եվ ահա մարդը Հովսեփ անունով, որ խորհրդական էր, բարի ու արդար մարդը։ Հերյաներուն Արիմաթյա քաղաքեն, որ ինքնալ Աստծո թագավորությանը կսպասեր։ Անիգա Բիղադոսի գնաց ու Հիսուսի մարմինը խնդրեց։ Եվ Զանիգա խաչեն իջեցուց։ Ուրեմն մաքուր մարդը այդ մոխիրը պիտի ավակեր։ Սա խորհրդանշում էր Հովսեփ Արիմաթացին, որ Քրիստոսը խաչից վար իջեցրեց։ Ուրեմն մոխիրը պիտի ժողվե եւ բանագին դուրսը մաքուր դեղմը դնե։ Մոխիրը հավաքեցին, բանագից դուրս մաքուր դեղմը պիտի դնեն, որպեսի գործածեն հետո, մաքրության որպես ջուրի համար։ Այդտեղը տեսնենք որտեղ է Հովաննու ավետարանի մեջ կարդանք 19:41-ը։ Եվ այնտեղը ուր խաչվեցավ բարդեզմը գար ու այն բարդեզին մեջ նոր գերեզմամը, որում մեջ ամենևին մարդ դրված չէր։ Հերյաներուն ուրբաթին համար հոնդրին Հիսուսը վասնզի գերեզմանը մոտ էր։ Ուրեմն գերեզմանի մոտ բարդեզմը գար, ձիթենյացը, եւ այդ բարդեզին մեջը գերեզմանը գար, ամենևին մարդ դրված չէր։ Եվ դա Հովսեփ Արիմաթացիի գերեզմանն էր, իր գերեզմանի մեջ դրավ։ Ուրեմն իջեցուց եւ մաքուր դեղը, որտեղ որ մարդ դրված չէր, իր գերեզմանի մեջ դրավ։ Այս նրանք բարձրասարակ բաներ են, բայց տեսնում ենք, որ ամենաչնչին բաները, բաներ կան այստեղ, դեր ես չեմ մանրամասն խոսում, որովհետև ժամանակ չունենք այդքան։ Այդ բոլորը իրենց մեջ խորհուրդներ են բարունակում։ Պարզապես մնում է, որ մենք ժամանակ տանք, աղոթենք եւ ուսումնասիրենք դրանք։ Մոխիրը մեղքի համար մաքրության ջուր։ Մոխիրը մաքրության ջուր պիտի անեին, այսինքն մոխրաջուրով բղձվածը պիտի մաքրվեր։ Մոխիրը ինչպես կսրբի, մոխիրը։ Մոխիրը կարող է բղձյալը սրբել։ Այո։ Այ մենք կարդում ենք
իններորդ գլխի 12 համարը եւ գրեթե ամեն բան արյունով կսրբվի եւ առանց արյունի թողություն չլար։ Եվ գրեթե ամեն բան, գրեթե բար ինչի է գործածում այդտեղ։ Որտեղ բաներ կան, որոնց մաքրվում են, բայց այդ բաները դարձյալ Հիսուսի արյունն են խորհրդանշում։ Ուրեմն մոխիրը հիշեցնում էր այն զոհված երինջը, որով մաքրաջուր էին սարկում եւ բղձյալները մաքրում էին։ Եվ Հիսուս ասավ. Այս արեք ինձ հիշելու համար։ Իմ ամեն կերպ որ հաղորդության մոդենում ենք, հաղորդության սեղանին, Հիսուսի մարմինին եւ արյունին հաղորդ լինելու, դրանք իսկ կան մարմինը եւ արյունը չեն, բայց այդ խորհրդանշում են։ Եվ Հիսուս ասեց, այս արեք ինձ հիշելու համար։ Նրանք հիշեցնում են մի բան, ինչ են հիշեցնում, Հիսուսի զոհվելը, Հիսուսի տապված արյունն են հիշեցնում։ Հիսուս ամեն անգամ չի պիտի բադարակվի ամեն մեղավորին արյամ սրբելու համար, նա մեկ անգամ գադարեցա հավիտենական փրկությունը ստանալով։ Ինքը իր արյամ սրբարանը մտավ երկինքը, հավիտենական փրկություն բերավ։ Ուղղակի Հիսուսի թափված արյան հիշադակը, խոստովանությունը մեր, մեզ ամեն մեղքը կսրբե։ Մոխիրը հավաքողը պետք է լվացվի։ Հիմա ասեցինք, ով հավաքեց մոխիրը, կամ Հիսուսի արյունը խաչի վրայից ով իջեցրեց, Հոսեփ Արիմաթացին։ Նրա համար գրված էր, որ արդար աստվածավախ մարդն էր եւ այլն։ Մենք պիտի իմանանք, գիտենք, որ մարդը ինքը բնականից արդարություն չունի փրկվելու համար։ Մարդկային չափանիշով արդար մարդ մներ, մաքուր մարդ մներ ինքը։ Եվ այդպիսիները շատ կան, Նոյը, Հոբը, Զաքարիան եւ այլն, այդպիսիները շատ կան, մարդկային մաքուր էին, բայց իրենց փրկելու համար բավարար չէին դրանք։ Աստծո արդարության պետքությունն էին բոլոր մարդիկ, որպեսզի կարողանան Հիսուսի արյամբ փրկվել եւ արդարանալ։ Հիմա այս մեր գարտածածը, որ թևոց կրկի մեջ մենք գարտացինք, որպես շուկա ասեցինք եւ որոշ բացատրություն տվինք, սրա հագաբատկերը, այսինքն դա մեր գարտածածը շուկն էր, բայց բուն գերբարանքը հիմա նոր գդագարանի մեջ եղբայրը մի քիչ առաջ կարտած, Եբրայցի 9-րդ գլխի 13 եւ 14 համարներն են, գարտանք մենք դա։ Վասնս եթե ցուլերուն ու նոխազներուն արյունը եւ երինջի մոխիրը մարմնի կողման է, բղձյալները կմաքրեր։ Հապա որքան ավելի Հիսուս Քրիստոսի արյունը, որ իր անձը հավիտենական հոգի ձեռքով անարատ պատարակ մատուց Աստծո, պիտի սրբե ձեր խղճմդանքը։ Ինչից պիտի սրբի։ Եթե որ մերած մարդու տպնանք բղձվենք այն ժամանակ, երբ որ գերեզման գնանք, կնում են գերեզման, գերեզմանից լվացվում են, կարծես բղձվեցին եւ այլն, որ բոլորը 5 դագրանի բաներ էին դրանք, հիմա որևէ արժեք չեն ներգրավում դրանք։ Որպես հիգենիայի համար մաքուր լինելու համար կարող ես լվացվել, բայց կրոնական որևէ մեկ խորուրդ չկա դրա մեջ։ Ուրեմն մի սեպե մեր խժմդանքը մերած գործերեն գենթանի աստվածը ճաշելու։ Բուն գերբարանքը սա է։ Եվ ես վստահ եմ, որ Արաքյալը այս տողերը որ գրեց, ինքը ճիշտ այստեղից թվոս 19-րդ գլխից վերցրեց եւ մեկնաբանեց, մեզի բացադրեց։ Ով որ մերած մարդու դեպքի անմաքուր է, ինչ պիտի լինի, մոխրաջրով պետք է որ լվացի եւ մաքրվի։ Եթե ոչ, դերոջը խորանը կբղձե։ Դերոջը խորանը հիմա մեր մեջ է։ Սուրբ Հոգի մեր մեջ է։ Աստված մեր մեջ է։ Քրիստոս մեր մեջ է։ Դու չես զգում այդ բոլորը։ Իհարկե չես զգում։ Ես էլ չեմ զգում, ոչ մեկն է չի զգում։ Եթե մեկը զգացում է ուզում հասկանալ, որ իր մեջն է, խապում է ինք իրեն Սատանան։ Մենք պիտի չզգանք, մենք պիտի հավատանք։
մեր մարդկային դրամաբանությունով, զգալով եւ այլն, մենք մեզի գխապենք, չի ստացվի, չի լինի։ Մենք պիտի հավատանք, ինչ որ Աստծո խոսքի մեջ գրված է, այդպես է։ Դերոշը խորանը մեր մեջ է։ Եթե մենք բղձվենք, մեր խժմդանքները մեզի դադաբարդեն, պետք է որ ոչ թե մոխրե ջրով, այլ Հիսուս Քրիստոսի արյունով մաքրվենք։ Եթե խոստովանենք, հավատարիմ ու արդարի անիկա, մեր մեղքերին թողություն տալու եւ մեզ ամեն անիրավություն է սրբելու։ Անմաքուրի համար երինջի մոխրեն առնելով ամանի մեջ, վրան կենդանի ջուր պիտի դրվեր, այստեղ այնպես ես կարդացի ձեզի։ Ուրեմն անմաքուր մարդը, երբ որ մերերից բղձվեց, մարդը ինչպես բղձվեց, մեկը մերավ, վրանի մեջ մերավ։ Հայր ունի, մայր ունի, մերան, մարդը պիտի թաղի, բարեկամ ունի եւ այլն, բղձվեց։ Ուրեմն մաքրության ջուրը գա, ինչպես պիտի արվեր, այդ մոխրից պիտի առնեին ամանի մեջ, վրան կենդանի ջուր պիտի դնեին, որպեսզի նրանով մաքրվեր։ Երրորդ օրը մաքուր պիտի լիներ եւ 7-րդ օրը պիտի գրգնվեր այդ բանը։ Եթե 7-րդ եթե 3-րդ օրը չմաքրվեր, 7-րդ օրը չպիտի մաքրվեր։ Միգուցե այս 3-րդ օրը Քրիստոսի հարությունն է խորհրդանշում, կամ 7-րդ օրն էլ գադարելություն, որ մեկը գադարելաբես Հիսուսի հարության պետք է հավատա, որպեսի մաքրվի ինքը։ Ուրեմն դեսանք այդ ձևով էր մաքրությունը, գենտանի ջուրով։ Գենտանի ջուրը նշանակում էր հոսող ջուր կամ բխող ջուր։ Գենտանի ջուրը այդ էր։ Եվ սա ներգայացնում է նոր գդագարանի մեջ Սուրբ Օքին։ Ուրեմն մեզ սրբողը ինչն է, մեզ սրբողը Հիսուսի արյունն է, Ես Սուրբ Օքին է, որ մեզ կսրբե։ Մի քանի համարներ գարտանք այդ մասին։ Պետրոսի մասին գարտանք, Պետրոսի գրածը, առաջին Պետրոս առաջին գլխի 2-րդ համարը, տեսնենք ինչ է ասում այնտեղ։ Հոգին սրբացնելով հնազանդության Եվ Հիսուս Քրիստոսի արյունին սրսկվելուն համար շնորհք եմ ողորմություն ձեզի։ Հոգին սրբացնելով եւ Հիսուս Քրիստոսի արյան սրսկվելուն համար։ Ուրեմն տեսնում եք, երկուսն էլ կա՝ մոխրաջուրը եւ կենդանի ջուրը, մոխիրը եւ կենդանի ջուրը։ Մի ուրիշ համար կարդամ ձեզի, Հովաննու առաջին թուղթը եւ 5-րդ գլուխը։ 6 համարը ասիգա է որ եկավ ջուրով եւ արյունով ասիգն Հիսուս Քրիստոս ոչ թե միայն ջուրով, հապա ջուրով ու արյունով եւ հոգին է որ գվգայե վասնզի հոգին ճշմարտություն է վասնզի երեք են որ գվգայեն հոգին ջուրը ու արյունը հոգին ջուրը եւ արյունը սրանք են որ հավատացյալը սրբացնում են մեկ ուրիշ համար գարտամ 2-րդ Թեսաղոնիկեցիս 2-րդ գլուխ 12 համարը Բայց մեզի պետք է միշտ Աստծուց մեջ գոհանալ ձեզի համար դերոշ մեզ սիրված եղբայրներ Վասնզի Աստված առաջվանը ձեզ ընդրեց փրկվելու հոգին սրբելովը ու ճշմարտության հավատքովը ճշմարտության հավատքը Հիսուսի անձն է հոգին սրբելովը եւ ճշմարտության հավատքովը Եթե ուրեմն ցուլերուն եւ նոխազներուն արյունը կարմիր երինջի մոխիրը բաղձյալները սրբում էր, որքան ավելի Հիսուս Քրիստոսի արյունը, որ հավիգենական հոգիի ձեռքով անձը անարատ պատարակ մատուց, պիտի սրբե մեր խժմդանքը։ Պիտի սրբե մեր խժմդանքը։ Մենք երբեմն խժմդանքի հանդիմանություն ունենք, մեր սխալ գործերի համար եւ այլն, խիղճը հանդիմանում է մեզի։ Այդ Խղճի հանդիմանությունից ազատվելու համար միակ ճանապարհը Հիսուսի արյան սրսկումն է, որով կարող ենք մաքրվել։ Ինչ է նշանակում խիղճ։ Խիղճի մասին ես սրանից առաջ
բազմիցս անգամներ խոսել եմ, դարձյալ կրկնեմ ձեզի։ Երբ որ Ադամ և Եվան բարին և չարը իմանալու զարից կերան, նրանք խիղճ ունեցան, նրանից առաջ նրանք խիղճ չունեին, պետքություն էլ չունեին, որ խիղճ ունենալու։ Ուրեմն, երբ որ իրենք կերան, իրենք տեղյակ եղան բարին և չարը իմանալու, զանազանելու։ Ուրեմն, բարին և չարը իմանալը մարդու խիղճն է, այդ խիղճ օրգանը մարդու մեջ առաջացավ։ Ինքն է, որ ճանաչում է, որն է բարին, որն է չարը։ Ու երբ որ մենք սխալ ենք կործում, Աստված մեր խղճի միջոցով մեզի հանդիմանում է։ Հետանոսները, որոնք օրենք չունեն, ասում է, բնականաբար օրենքի բաներն են անում, իրենք իրենց մեջ եղած խղճի միջոցով խոստովանում են, կամ իրավունք են տալիս։ Ուրեմն, այդ օրվանից, երբ Ադամ և Եվան մեղանչեցին, մոտ 2500 տարի խղճի շրջան եղավ հրեաների համար, 1500 տարի էլ օրենքը արան, և հեթանոսները մինչև Քրիստոսի գալը մնացին խղճի օրենքի տակ, և գիտենք, որ խղճով կամ օրենքով ոչ մեկը չկարողացավ փրկվել, ոչ մեկը։ Մի անգամ հիշում եք, որ Հիսուսին մի գին բերին, որպեսի քարգոզեն, և Հիսուս ծրեցավ գետին և գրում էր այնտեղ, և ասեց, ով որ ձեզանից անմեղ է, թող քարը առաջ նա գցի։ Եվ ոչ մեկը չկարողացավ քարը գցել, քարերը գցեցին գետին և թողին հերացան, որտեղ իրենց խժմտանքից հանդիմանվում էին, որ բոլորն էլ միևնույն մեղքերի մեջ են իրենք։ Գորընթացից թուղթի մեջ հետևյալն է գրում առաքյալը, առաջին գորընթացից գարտանք այնտեղ, առաջին գորընթացից և 11-ն է, որտեղ որ հաղորդության մասին նյութ կա այնտեղ գրված, առաջին գորընթացից և 11-ը, 31 համարը, «Վասնզի, եթե ինքը ինքնիս դադելու ըլլայինք, պիտի չդադվեինք, իսկ երբ կդադվինք, տերոշ մեկը խրատվինք, որպեսի աշխարհի հետ չդադվինք, իսկ երբ կդադվինք, Աստված դադում է, խղճի միջոցով մեր առած սխալի համար դադում է մեզի»։ Ուրեմն, երբ որ դադում է Աստված, խրատվում ենք մենք և աբաշխարում ենք, որպեսի աշխարհի հետ չդադվենք։ Ուրեմն, մենք միշտ հաջող մենք պետքություն ունենք աբաշխարելու, խոստովանելու և չար խղճից մաքրվելու Քրիստոսի արյամբը, սրանք կարևոր բաներ են։ Եվ առաքյալը ասում է, ես ճանում եմ միշտ Աստծո և մարդկանց առջև մաքուր խժմտանք և հավատք ունենալ։ Նույն բանը Դիմոթեոսին ինքը խորհուրդ տվավ, որ Դիմոթեոս ունենաս հավատ և բարի խժմտանք։ Ինչ են մերած գործերը, որ պիտի սրբեն մեր խժմտանքը, մերած գործերեն։ Երբ որ մերած գործեր ունենք, մեր խիղճը հանդիմանում է մեզի։ Մերած գործերը, մերած գործերը արդյունքն են մերած կյանքի։ Մերած կյանքը մերած գործեր կարող է միայն արդադրել, և այս աշխարը մեղքի տակ ծախված մերած է ինքը, և իր գործերն էլ հետևաբար մերած են, մերած գործեր։ Եբրայեցի 6-ի մեջը գարտանք, Եբրայեցի 6-րդ գլուխ առաջին համար, «Ուստի Քրիստոսի վրայով առաջի սորվելիքները ձգելով գադարյալին գանք, առանց նորեն հիմ ձգելու, մերած գործերեն աբաշխարելու»։ Առանց նորից հիմ դնելու, սրանք հիմն են, մերած գործերից աբաշխարելու, նշանակում է մեկը, որ աշխարի մեջ էր, մերած գործերի մեջ էր, աբաշխարես դեվ դերոչ եկավ։ Ուրեմ մերած գործերը, մերած մարդու գործերն են, անաբաշխար մարդկանց։
Եփեսացի 3-րդ գլուխ 1-ից 5 համարները. Դուք որ մի ժամանակ մեռած էիք մեղքերի մեջ, ինքը ձեզ գենթանացրեց։ Մենք մեռած էինք։ Այն ժամանակ ի՞նչ էր մեր բդուղը, մեր արդյունքը ի՞նչ էր։ Մեռած գործեր։ Արաքել ասում է, որոնցով հիմա գամնչնակ։ Մեռած գործեր էին։ Սակայն հիմա մենք տերոջը դարձանք։ Բայց էլի Հիսուսի արյունը ուժի մեջ է մեր խժմդանքը մաքրելու մեռած գործերեն։ Որովհետև մենք կամաթի ագամա այս մեռած աշխարհի մեջ ենք։ Մեռած մարդկանց հետ շփման մեջ ենք։ Մենք մեր ընտանիքների մեջ անաբաշխարհ մարդիկ ունենք, որոնք մեռած են եւ մեռած գործերով են զբաղված։ Եվ կամաթի ագամա նրանց հետ գործագից ենք, գործի ենք գնում, ընկերներ ունենք, մի խոսքով մեռած աշխարհի մեջ ենք եւ հաջող մեռած գործերով էլ մենք բացվում ենք, բաներ կա, որոնք պետք չէ որ անեինք եւ անում ենք։ Զանրով մենք չենք կարող արդարանալ, բայց լավ իմանանք, դեր շփման մեջ ենք մենք, մենք կարող ենք մեզ մաքուր բայել, հավատացեք։ Մենք տերոջմով ամբողջ օրը մենք մեզի կարող ենք մաքուր բայել։ Եվ արաքյալը Երեմիային ասեց. նրանք թող քեզի դառնան, դու նրանց մի դառնա։ Մենք մեր անաբաշխար ընտանիքի հետ շատ լավ կարող ենք ապրել, բայց իրանց նման վերաբերմունք չպետք է ունենանք, իրանց խոսած խոսքերի նման խոսքեր չպետք է ասենք։ Երբեմն էլ ճիշտ է, եթե ուզում եք իմանալ, իրենք ասում են, այսինչ տեղը պիտի գնանք, կարող ես չգնալ, որովհետև դու ասում ես, եկեք եկեղեցի գնանք, իրենք էլ չեն գալիս։ Ինչու՞ համար դու նրանց ուզած տեղը պիտի գնաս, որպես նրանց խաթեր անես, եւ նրանք ուզած տեղը պիտի չգան, այլ թող իրենք էլ սովորեն, որ դու էլ քոնը ունես։ Ուրեմն մենք պետք է որ հավատարի մնանք մեր գոչումի մեջ։ Եվ նման բաներ շատ կա, որ մենք կամաթի ագամա ընկնում ենք մեռած գործերի մեջ եւ մեր խիղճը մեզ հանդիմանում եւ դատավարդում է։ Եբրայեցի 13-ի 12-ը գարտանք այդտեղ։ Դասնմեգից կարդամ. Քանզի որ անասուններուն արյունը, որ սուրբ տեղը գդարվեր մեղքի համար, կահանայվելի ձերքով, որպեսի սրսկի այնտեղ։ Անոնց մարմինները բանագեն դուրս կայրվեին, ինչպես երինջը։ Ուստի Հիսուսալ իր արյունովը ժողովուրդը սրբելու համար դեռնեն դուրս շարշարվեցավ։ Տեսնում եք, Արաքել այնտեղից վերցրած մեզի ասում է. Դեռնեն դուրս շարշարվեցավ։ Որտեղ էր այդ դեռնեն դուրսը? Երուսաղեմից դուրս։ Երուսաղեմի մեջ մեղք կար, անհավատություն կար, ապստամբություն կար, աստծո աննազանդություն կար, ամեն տեսակ բաներ կային։ Հիսուսին հակարակվեցին, հալածեցին, նախադեցին, չարչարեցին, թուքումուր արին, ինչ ասես չասին, հետո էլ դարան խաչանեցին եւ սպանեցին։ Հիսուս դեռնեն դուրս Երուսաղեմից դուրս չարչարվեցավ խաչի վրա մեզ համար, որպեսի ժողովուրդը սրբե, իրեն հավատացյալներին սրբե։ Արաքյալ ասում է, ուրեմն եկեք իրեն ելնենք բանագեն դուրս։ Եկեք իրեն ելնենք բանագեն դուրս, Երուսաղեմեն դուրս։ Այս աշխարհը, այն աշխարհը, չի որ Հիսուսը դադաբարդեց։ Այսօր Հիսուսին ուրանում են, ուրանում են։ Երեք մի առիթով տեղ էի գնացե, մարդը բորբոքվեց եւ իմաստուն հայուեց։ Այ մարդ ասում եմ, ասում է, anyway, անհավատ եմ։ Ասում եմ, նայ ես յունիվերսը նայ։ Բամ մգա այնտեղ ինք իրեն եղած։ Քուխանութիտ մեջը բամ մգա, որ ինք իրեն եղած։ Մարդը հայում է, այսօր հայուողների թիվը շատացել է։ Երկիրը Սոդոմ Գոմոր է։ Եվ գիտեք, հայտնության գրքի մեջ էլ Երուսաղեմի համար գրված է, որ այն մեղավոր քաղաքը, Բաբելոնը։
Ուրեմն աշխարհը Բաբելոն է, մեղավոր աշխարհ է, Քրիստոսը չընդունող, խաչող աշխարհն է։ Եկեք դռնեն դուրս ելենք։ Մենք պետքություն ունենք զատվելու։ Ես չեմ ասում, որ մեր հարազատներին երեսի վրա թողնենք։ Այդպիսի բան ավետարանը չի ասում, ոչ էլ Հիսուս է ասում այդպիսի բան։ Բայց Հիսուս ասեց. Ես եկա բաժանում դրի աղջիկը մորից, հարսը կեսուրից եւ այլն, որտեղ Հիսուս գիտեր, որ գաղափարային բաժանում պիտի եղնի, բոլորը չէ որ պիտի ընդունեին։ Բայց մենք իրենց չպիտի այդ բան անենք, ենթարկվենք, մենք պիտի աշխատենք մեր հոգևոր կյանքով, մեր խոսքով, գեցվածքով եւ այլն իրենց մեզի շահել, որպես նրանք Քրիստոսի դառնան եւ փրկվեն։ Ճշմարտությունը այդ է։ Ուրեմն եկեք իրեն ելնենք բանակեն դուրս, երբ որ ասում ենք, ուզում ենք ասել գաղափարապես, գենցաղավարությամբ, խոսքով, ամեն ինչով տարբեր պետք է լինենք մենք, տարբեր լինենք, եւ իրենք պիտի իմանան, որ մենք տարբեր ենք, որտեղ մենք Հիսուսին ենք պատկանում։ Եվ մենք հաջող վիրավորվում ենք, մեր խիղճը հանդիմանում է մեզի, մեր արած սխալի համար եւ այլն։ Բայց Հիսուս Քրիստոսի արյունը միշտ պատրաստ է մեզ սրբելու։ Եւ եթե ասենք, որ մի մեղ չգործեցինք, սուտ ենք խոսում։ Եթե խոստովանենք, հավատարիմ ու արդար է անիկա մեր մեղքերին թողություն տալու եւ մեզ ամեն տեսակ անիրավություն է սրբելու։ Ուրեմն համարներ շատ կան զատվելու համար, ես չեմ ասում, մի համար էլ ասեմ, վերջացնեմ։ Առաքյալ ասում է՝ մի գերբարանիկ այս աշխարհի գերբարանքեն։ Հռոմեացի 12:2-ն է։ Մի գերբարանիկ ներկա աշխարհի գերբարանքով։ Ներկա աշխարհը բնագրի մեջ էոն է, էջ։ Ներկա աշխարհը ասած այս նյութական շոշափելի աշխարհը չի, այս աշխարհի հիմարվա, որ մենք ապրում ենք, համակարգն է, գենցաղավարությունն է, պոլիտիկան է։ Մենք այդ ձևով մենք չլնենք։ Այդ կերբարանքը մենք չառնենք։ Այդ կերբարանքը անցնելու է։ Մի ուրիշ կերբարանք կա, երկնայինը, մնայինը, հավիգենականը, քրիստոնյան պետք է որ իր գոչումի մեջ հավատարիմ մնա։ Դերը օրհնի բոլորս էլ։ Ամեն։